Այ եթե դու սրանց պարտադրեիր, սրանք գնային իրանց արհմիությունները սարքեին, հետո այս արհմիությունները կդառնային իրական քո ինդիկատորը ու նաև հասարակական կառույցները քո նախարարությունների վրա։ Այս ինդիկատոր դառնալով այս հասարակական կառույցներն ու արհմիությունները անդադ քեզի տեղեկություն կբերեին, որ քո կառավարման ներքո գտնվող որ նախարարությունում է սրիկայություն տեղի ունենում։ Այ եթե դու այդքան ուղեղ ունենայիր ու քեզի ասողներ են եղել ու դու չես լսել քո մեծամտությամբ, ձեռդ խփում էիր, հիշում ես կառավարության նիստի ժամանակ, սրանից 4-5 տարի առաջ, ես կլուծեմ այդ հարցը, լուծեցիր, Նիկոլ Փաշինյան, տեսար, որ այս համակարգը քեզ տարավ մսխեց ու մսխեց սաղ քո ԿՊԱ-ական կուսակիցներին, որ գնացին չինովնիկ։